Մաչելի բնակարան պետական ծառայողների համար ծրագրով կառուցվող շենքերի շինարարությունը կավարտվի 2017-ի մարտի 1-ին։ Թե քանի պետական ծառայող բնակարան կստանա այս շենքերում եւ ինչպիսի ընթացք ունի շինարարությունը, պարզել է Արմենուհի Մինասյանը։ Ադոնց փողոցի երաս թաղամասում կառուցվող բնակելիների հարկերը աստիճանաբար բարձրանում են, բնակարան ձեռքբերել ցանկացողների թիվն էլ ավելանում։ Մաչելի բնակարաններ պետ ծառայողներին ծրագրով կառուցվող այս շենքերի շինարարությունը սկսվեց նախորդ տարվա ամռանը, նախատեսվում է ավարտել 2017-ի մարտի 1-ին։ Կառավարության այս ծրագրով մոտ 2 տարուց 266 ընտանիք հնարավորություն կունենա նորամուտ նշել։ Նախորդ տարեվերջին վիճակահանությամբ ընտրվեց բնակարանների առաջին հասցեատերերի 100-ը, մոտ ժամանակներս վիճակահանության երկրորդ փուլով անվանապես կհասցեականացվեն նաև թափուր մնացած բնակարանները։ Ազատ մնացած 161 բնակարանի համար մոտ 340 հայտ կա։ Ներկայումս ծրագիրը գտնվում է իր գլխավոր հիմնական փուլում, դիմում հայտերի ներկայացման վերջնաժամկետը ավարտվել է և նախատեսվում է քաղաքաշինության նախարարի հրամանով հաստատել հավակնորդների ցուցակը և մոտ 1 ամսվա ընթացքում իրականացնել վիճակահանության գործընթացը։ 400 000 դրամ, այսքան գումար պետք է վճարեն ծրագրի շահառուները բնակարանների ընտրությանը մասնակցելու համար։ Յուրաքանչյուրը կարող է ընտրել 5 բնակարան, որից մեկը կլինի իրենը կախված վիճակահանության ելքից։ Հաջողակների վճարած 400 000-ը կհաշվարկվի որպես կանխավճարի մաս, իսկ վիճակահանությունը ձախողացների գումարը կվերադարձվի։ Երբ կառավարության կողմից մշակվում էր այս քաղաքականություն, այս ծրագրի իրականացման, նախատեսում էր ոչ միայն այս մասնաշենքերը ծրագրի համար, այլ նաև դրան հարակից տարածքում նոր մասնաշենքերի կառուցում։ Եվ եթե արդյունքում շահառուների թիվը մնա այնքան, որ հնարավորություն կլինի իրականացնել նաև այլ մասնաշենքերի կառուցում, ապա կառավարության կողմից իհարկե կշարունակվի, ենթադրվում է, որ կշարունակվի երրորդ չորրորդ փուլի տեսքով, և քան դեռ շահառու կա, ապա նրանց կապահովի բնակարաններով։ Ծրագրի վարկավորման պայմանները երկրորդ փուլի համար չեն փոխվել։ Վարկատուն մնում է Արշին Ինվեստ Բանկը, որը կշարունակի ծրագրի մասնակիցներին հիփոթեկային վարկ տրամադրել 10% տոկոսադրույքով, առավելագույնը 20 տարի մարման ժամկետով։ Կանխավճարի նվազագույն չափն էլ անփոփոխ է 7.5%։ Դարևերջյան դոլար դրամ վայրիվերումները չազդեցին վարկավորման պայմանների վրա, սակայն պատճառ դարձան, որպեսզի վերանայվի այս նորակառույցներում առաջարկվող բնակարանների քառակուսիների արժեքը։ Երկրորդ փուլով բնակարան ձեռքբերողները մոտ 40 000 դրամ ավելի կվճարեն շինարարության արժեքի համար։ Դոլար կուրսը բարձրացել է պայմանագրերի կնքման փուլում, և պայմանագրերի վրա այն հետադարձուց չունեցավ, այսինքն այն պայմանով, որ առաջին փուլը տեղի ունեցավ 265 000 դրամ գումարով քառակուսի մետր, նույն պայմաններով պայմանագրեր կնքվեցին և ազդեցություն չունեցավ։ Սակայն երկրորդ փուլի վրա, քանի որ նոր փուլ էր սկսվում նոր պայմաններով, բնականաբար շինարարության արժեքն էլ թանկացավ և հնարավորինս սեղ գումարի շրջանակներում բարձրացավ նաև շուկայական արժեքը։ Կառավարության կողմից այս տարի եկամտային հարկի մասին օրենքում փոփոխությունը մեծ հաշվով կկոմպենսացնի իրավիճակը։ Նոր փոփոխությամբ գործադիրը սահմանեց, որ նորակառույցներում բնակարան գնողները հնարավորություն ունեն հիփոթեկային վարկի տոկոսագումարները վճարել աշխատավարձի եկամտային հարկի ավելի պարզ կեղտոտ աշխատավարձի հաշվին։ Սա իսկապես վարկային բեռի շոշափելի թեթևացում է։ Ի դեպ, օրենքը թեև ընդունվեց այս տարի, սակայն հետադարձ ուժ ունի և տարածվում է նաև այս ծրագրի առաջին փուլի մասնակիցների վրա, ովքեր իրենց պայմանագրերը կառուցապատողի հետ կնքել են նախորդ տարվա նոյեմբերից։